Եղանակի մասին Հայաստանում առաջիկա օրերին տեղումները չեն նահանջի։ Օթերևութաբաններն ասում են մարտի 21-ին միջերկրական ծովից ցիկլոն կհասնի մեր երկիր։ Այն իր հետ տեղումներ կբերի ցածրադիր շրջաններում անձրևի 1500 մետրից բարձր տարածքներում ձյան տեսքով։ Այս պահին Հայաստանը հարավից եկած հզոր ցիկլոնի ազդեցության տակ է, տեղումներ են հանրապետության ամբողջ տարածքում։ Լեռնային և նախալեռնային գոտիներում ձյուն է գալիս։